կարճ ընդմիջում ունեմ, երևի 10-15 րոպե, երևի այսօր էլ առիթ չգտնեմ, ժամանակ չգտնեմ մանրամասնելու, Պուտինի երեկվա հայտարարությանն եմ ուզում անդրադառնամ. Եկեք երկար բարակ չցիտեմ ինչ ասեց Պուտինը, ինչպիսի ուրեմն պատմությունը ոնց ներկայացրեց եւ այլ եւ այլն, բայց ընդհանուր առմամբ ինչ ասում է ճիշտ էր ասում. Հա, բայց այդ ճիշտը թարգմանության կարիք ունի, հատկապես հասկանալու, լավ հասկանալու մեր այսօրվա օրը. Ուրեմն տեսեք հարգելիներս, որպեսզի բանաձևը, ինչ ասում եմ, նորություն չեմ ասելու, բայց որպեսզի Ռուսաստանը այդ ազդեցությունը պահի Հարավային Կովկասում, միայն Ղարաբաղի խնդիրը քիչ էր, ինչպես ինքը իր ազդեցությունը պահում էր Օսեցիայի հաշվին, ինչպես իր ազդեցությունը Մեծ Դնեստրի հաշվին էր պահում, ինչպես Աբխազիայի հաշվին էր պահում, այնպես էլ Ղարաբաղի հաշվին Ռուսաստանը իր ազդեցությունը պահում էր Ադրբեջանի վրա, բայց ասեցի Ղարաբաղի, ասել եմ, Ղարաբաղի ունիկալությունը այն էր, որ այստեղ նաև իր ազդեցության տակ էր քաշում ինքը Հայաստանին. Այսինքն, եթե կա Ղարաբաղյան կոնֆլիկտ, թե Ադրբեջանն է մնում իր լծակի տակ, թե Հայաստանը. Բայց եթե Հայաստանին ինքը հեշտությամբ կարող էր ճնշել Ղարաբաղյան կոնֆլիկտով, ապա Ադրբեջանին մի փոքր դժվարանում էր, որովհետև Ադրբեջանի կողմից խաղում էր Թուրքիան։ Առաջին Արցախյան պատերազմի ժամանակ Թուրքիան զգալի դիստանցիա պահեց, բայց երկրորդ Արցախյան պատերազմին, այսինքն վերջի արդեն տարիներին, Թուրքիան ոտով գլխով խառնվել էր Ադրբեջանի գործերին եւ օգնում էր Ադրբեջանին ինչքանով որ կարող էր, զենքեր տալիս, ինստրուկտորներ էր տալիս, հնարավոր է նույնիսկ սպեցն ազատվել, Սիրիայից վարձկաններ էր բերում եւ կառավարում էր ամբողջ պատերազմը իր սպայական, բարձրաստիճան սպայական կազմի կողմից, ավիացիա էր տալիս, որովհետև F-16-ը ՆԱՏՕ-յական, որոնք Ադրբեջանի կողմից երկրորդ Ղարաբաղյան պատերազմում կռվել են, F-16-ը հենց Թուրքիայի ուղիղ մասնակցությունն է, Ադրբեջանը նման սպառազինություն չունի։ Այսինքն տեսեք, մի կողմից Հայաստանի Հանրապետություն, մյուս կողմից Ադրբեջան եւ արանքում Ղարաբաղյան կոնֆլիկտ։ 90-ական թվականներին Ռուսաստանը ամեն ինչ արել է, որպեսզի Հայաստանը քաշի կոնֆլիկտի մեջ, որպեսզի Հայաստանը տեղ չունենա ծլկելու։ Կրկնում են, 90-ական թվականներին Ռուսաստանը Աբխազիայի, Օսեցիայի, Մեծ Դնեստրի օրինակով կարող էր Ղարաբաղի հարցը լուծել, խաղապահը մցներ, կարգի հրավիրեր Ադրբեջանին եւ հարցը կարող էր գոնե սառեցնել այնպես, ինչպես դրանք սառեցված են Մեծ Դրեստրում, Աբխազիայում, Օսեցիայում, հետո էլ կարող էր թեժացնել այնպես, ինչպես Դոնբասում այդ ամեն ինչը թեժացրեց Ուկրաինայի դեմ, այդպես կարող էր Ադրբեջանի դեմ թեժացնել, բայց էլի Ադրբեջանը ուներ Թուրքիա եւ երկրորդ այնտեղ պետք էր որ Հայաստանը չոքի եւ Հայաստանին խառնեցին կոնֆլիկտին 92 թվականին։ Թե այդ ոնց են այդ կոնֆլիկտին խառնը, երկար բարակ ասել եմ, չեմ ալարի, մի անգամ էլ կկրկնեմ։ 92 թվականին, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը բանակցում էր Ադրբեջանի նախագահի հետ, ժամանակավոր պաշտոնակատարի հետ Իրանում, Ղարաբաղում գրավում էին Շուշի, այսինքն բանակցությունների հնարավորությունը իրանական միջնորդությամբ զրոյացվում էր, պրավալի էր տրվում։ Երբ որ 92 թվականի ամռանը Հայաստանը չէր ուզում Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ, չէր ուզում խառնվել կոնֆլիկտին, Ադրբեջանը եւ Թուրքիան այն ժամանակ սպառնում էին գրավել Սյունիքը, Մեղրին։ Դուք հիշում եք, թե չեք հիշում, կապ չունի, բայց դա դոկումենտացված փաստ է։ Եվ որ Հայաստանը միջազգային դեսպաններին հրավիրում էր, ամբողջ աշխարհին դիմում էր, ասում էր, կասեցրեք այս ագրեսիան Սյունիքի վրա, որ սպառնալիքը կար Զանգելանից, աշխարհը իհարկե կողից դիտում էր։ Հետո Ռուսաստանը Աբխազիայում պատերազմական գործողությունների պատրվակի տակ փակում է Հայաստան եկող միակ ճանապարհը երկաթուղին, Աբխազիայի երկաթուղին, այսինքն Հայաստանը վերցնում են բլոկադայի մեջ։ Հետո ադրբեջանցիները վերցնում են Արծվաշենը,
Այդ բոլորը մի ամառվա մեջ է լինում։ Երբ որ Վազգեն Սարգսյանը մտնում է ազգային ժողովի 92 թվականի ամռանը, ասում է ռազմական դրություն մցնենք։ Հայաստանի ընդդիմությունը իբր թե հայրենասեր ազգասեր հրաժարվում է, որովհետև ռազմական դրության ժամանակ չեն կարա միտինգներ անեն եւ անկայունացնել ներքին քաղաքական կյանքը։ Եվ անկայունացնելով ներքին քաղաքական կյանքը, Վազգեն Մանուկյան, Պարուհի Հայրիկյան, Դաշնակցություն, Հրանտ Խաչատրյան, այս 4-ին առնվազն 7 կուսակցություն են եղել, եթե չեմ սխալվում, այս 4-ին, ովքեր հիմա էլ, հենց հիմա էլ հակա իշխանական հրաժարական պահանջելու գծի մեջ են։ Կամ վերջի ամիսներին այդ գծի մեջ են եղել։ Այն ժամանակ էլ, այն ժամանակ Նիկոլը չէր, Լևոնն էր։ Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ միտինգներ են անում, հրաժարական են պահանջում։ Եվ այս քշդրությունները, ներքին անկայունություն, Ադրբեջանի կողմի սպառնալիքներ, Արտվաշենի գրավում, ճանապարհների հիմա Լարսն են, չէ՞, խցանում Լարսում։ Այն ժամանակ Աբխազիան, իսկ այն ժամանակ միայն Աբխազիաներ ու վերջ, Աբխազիայով եկող երկաթուղիներ Ռուսաստանից, որ այստեղ պետքա առաջային անհրաժեշտության պարեն հասցներ։ Եվ ինչ ա լինում, Լևոն Տեր-Պետրոսյանը հանձնվում է օգոստոսի 15-ին 92 թվականին, հանդիպում է, եթե չեմ սխալվում, օգոստոսի 15-ին Ելցինի հետ, եւ միջև այդ, որ Ելցինի հետ հանդիպելով օրինականացնում է Գյումրու ռազմաբազան եւ Հայաստանը ստանում է, Հայաստանը մտել է ՀԱՊԿ-ի մեջ, այն ժամանակ ՀԱՊԿ չէր, ԱՊԿ-ը էր, մտնում է ՀԱՊԿ-ի, Հայաստանը մտել էր ՀԱՊԿ-ի մեջ, բայց զենք չէր ստանում։ Օգոստոսի 15-ից հետո, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը խելոք-խելոք ենթարկվում է Ելցինի պահանջներին, օրինականացնում է Գյումրու ռազմաբազան, նոր Հայաստանը զենք է ստանում, այսինքն անպաշտպան են թողում Հայաստանին այնքան, մինչև Հայաստանը համաձայնվի ռուսական ճնշումներին։ Այդ Պուտինը սրա մասին չի պատմում, բայց ասեմ, իմացեք։ Եվ հետո մեկ ամիս անց, սեպտեմբերի 30-ին, կնքվում է սահմանապահների, հայ-ռուսական սահմանապահների մասին պայմանագիրը, որով Թուրքիայի հետ սահմանը եւ Իրանի հետ սահմանը Հայաստանը հանձնում է ռուսներին։ Հետո, նոր դրանից հետո, հա, իդեպ եւ Վազգեն Մանուկյանին դրանից հետո տալիս են պաշտպանության նախարար։ Այն ընդդիմադիր Վազգեն Մանուկյանին, որ միչեւ հիմա ռուսական գիծն է առաջ տանում, միչեւ հիմա ներքին քաղաքական անկայունություններ հրահրելով, Հայաստանի դիմադրողականությունը գցելով, հետո դառնում է պաշտպանության նախարար ու սկսում է մեր հաղթական արշավը, այն ինչ մենք գիտենք որպես հաղթանակ։ Դրանից հետո սկսում է մեր հաղթական արշավը, դրանից հետո մենք սկսում ենք օր-օրի, ամիս-ամսի, մի քիչ լավ, մի քիչ վատ, մեկ նահանջելով, մեկ հարցակվելով, բայց սկսում ենք չոքացնել Ադրբեջանին։ Բայց այդ չոքացնելու մեջ փաստացի Հայաստանը մտնում է կոնֆլիկտի մեջ։ Ուշադիր, Լևոն Տեր-Պետրոսյանը կարողանում է այնպիսի դիվանագիտություն վարի, որ Ղարաբաղը Հայաստանի միջամտությունից հետո մնա կոնֆլիկտի կողմ, հակամարտող կողմ, որպեսզի Ղարաբաղյան խնդիրը չլինի տարածքային պահանջ Հայաստանի կողմից Ադրբեջանին, այլ Ղարաբաղի խնդիրը լինի Ղարաբաղի ժողովրդի անկախության պահանջ։ Եվ 94 թվականի հրադադարի պայմանագրով համաձայնությամբ Սամվել Բաբայանը Ղարաբաղի կողմից ստորագրություն է դնում եւ Ադրբեջանը ընդունում է Սամվել Բաբայանի եւ Ղարաբաղի որպես կողմ լինելու լեգիտիմությունը։ Սա Լևոն Տեր-Պետրոսյանի վարած քաղաքականության արդյունքում, լավ էր դա թե վատ էր, նա կարողանում է Ղարաբաղը դարձնի կոնֆլիկտի կողմ, իսկ Պուտինը երեկվա իր խոսքում հատուկ նշում է, որ կոնֆլիկտը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև է։ Նա հատուկ այդ նախադասությունն ասում է, որ ուշադրություն դարձրեք, որ կոնֆլիկտը ոչ թե Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև է, այլ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև է։ Ստում է առնվազն 94 թվականի փաստաթուղթը, վկայում այն մասին, որ կոնֆլիկտը ոչ թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև է, այլ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև էր։ Սա Ռուսաստանին ձեռ չի տալիս։ Ռուսաստանն ամեն կերպ ուզում է կոնֆլիկտի կողմ դարձնի Հայաստանին,
որպեսի ասացի, Հայաստանը դառնում է կոնֆլիկտի կողմ, թուրքերը գալիս են Հայաստանը ոչնչացնելու, Ռուսաստանը գալի Հայաստանին փրկում է, մտցնում է սովետական միության կազմ կամ միութենական հանրապետություն։ Սխեման այսքանն է։ Ռուսները ինչ արե, չեն արե, սրա համար են արել։ Հայաստանը մտցնել կոնֆլիկտի մեջ։ Դրան լավ լուրջ օգներ են քաղաքական ուժեր Հայաստանում, որոնք էլի ամեն ինչ անում էին, որպեսզի Հայաստանը մտնի կոնֆլիկտի մեջ։ Բայց ասացի 94 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը կարողանում է այնպես անել, որ համ թաթախվի կոնֆլիկտի մեջ, համ չվերացնի Ղարաբաղի սուբյեկտայնությունը որպես կոնֆլիկտի կողմ։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանն էլ հաղթած նախագահ, Լևոն Տեր-Պետրոսյանը հրճակվում է դավաճան, միչև հիմա էլ լիքը մարդիկ ասում են, «Չոր Լևոն, ինչ արեց, դա արեց»։ Այստեղ ես ուզում եմ հիշեմ իմ տատիկին, ախալքալակցի և տատիկիս ընկերուհիներին, նրանք վաղուց չկան, Աստված հոգիները լուսավորի, նրանք վաղուց չկան, բայց նրանք մինչև իրենց կյանքի վերջ ամեն ինչի մեջ մեղադրում էին Գարբաչովին, ասում էին Գարբաչովի գլուխը թաղեմ, այդքան էր այդ մարդկանց քաղաքական հասունությունը, իրանք հետ սովետական բոլոր պրոբլեմները տանում կապում էին Գարբաչովի հետ ու ասում էին Գարբաչովի թաղեմ, ինչ արեց, դա արեց։ Դա մեր գյուղում սովորական բան էր տատիկների քաղաքական պատկերացումներում և քաղաքականությանը վերաբերվող քննարկումներում։ Գարբաչովի ծենկոմ հերոսի անուն չգիտեին իրանք։ Հիմա լիքը մարդիկ էլ Լևոնի ծենկոմ հերոսի անուն չգիտեն։ Ինչ արեց, այդ քյոր անտերը արեց։ Այսինքն մարդիկ էսպես են ընկալում։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանը կրկնում է, մտնելով կոնֆլիկտի մեջ, Ղարաբաղը պահում է որպես կողմ կոնֆլիկտի սուբյեկտ։ Ինչ ա լինում Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո։ Միամտաբար Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ հեղաշրջման մասնակից Վազգեն Սարգսյանը միամտաբար դա անելուց հետո հասկանում է իր սխալը, և երբ Կարեն Դեմիրճյանի հետ արդեն պետք է փորձեին ինչ-որ բան շտկել ուղղել, նրանց վերացնում են, դաշտը մնում է կտրիչներին։ Ովքեր էին կտրիչները? Առաջի հերթին Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանը զրոյացնում է Արցախից գալով ՀՀ և դառնալով նախագահ, զրոյացնում է Արցախի սուբյեկտայնությունը և Արցախն այլևս կոնֆլիկտի կողմ չէր, բայց սա ինչով էր վտանգավոր, որ Հայաստանը դառնում է կոնֆլիկտի միակ կողմ և հայ-ադրբեջանական կոնֆլիկտը վերածվում է Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտին։ Ուշադիր, հայ-ադրբեջանական դա նաև նշանակում է Ղարաբաղ-ադրբեջանական։ Բայց հայ-ադրբեջանական կոնֆլիկտը Ղարաբաղ-ադրբեջանականից դառնում է Հայաստան-ադրբեջանական, ՀՀ ադրբեջանական։ Մնացածը արդեն ժամանակի ու տեխնիկայի հարց էր։